40 տարեկանում պրոֆեսիոնալ բռնցքամարտիկների մեծ մասը արդեն ավարտած են լինում իրեն սպորտային կարիերան։ Աշխարհի չեմպիոնի տիտղոսը մի քանի անգամ նվաճած մեր հայրենակիցը ոչ միայն շարունակում է փայլել ռինգում, այլև պայքարում է չեմպիոնական նոր գոտիների համար։ Կարո Մուրադ, գերմանահայ պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ։ Կարո Մուրադ! Անխուսափելի են երբեմն պարտությունները, ո՞նց է ստանում պարտությունը։ 40-նատ պրոֆեսիոնալ մենամարտն եմ, որից 4 պարտություն։ Պարտությունը լավ բան չի, բայց կարելի է պարտությունից սովորել։ Պարտությունից հետո պետք է միշտ մտածենք, թե ինչ ենք մենք սխալ արել։ Դա ինքնին հաղթել հիմնան տղային։ Եվ դրանք դնել քնարկել ամեն պարտությունից հետո երկնակի ուժեղ վերադարձել եմ նորից մենամարտ։ Դիտեք կիրակի ժամը 23-ին։